Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենք դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Հոգեոր եղբայրը գահարցնե դասանորդի մասին, թե Աստվածաշունչը ինչ կսե դասանորդի մասին, դասանորդ դալու մասին, եւ թե այսօր եկեղեցիները կգիրարգեն, եւ մեր հայաստանյաց հարակելական եկեղեցվո մեջ ինչ է ցևը, ինչ է օրենքը։ Նախ ասեմ սիրելիներ, որ մեր ժողովրդին եւ մեր եկեղեցվո մեջ գրեթե չխոսված բան մնե դասանորդը։ Դասանորդ կնշանակե ունեցվածքիդ 10 առ 100-ը կամ 1/10-ը, ինչ որ ունիս, կամ ինչ որ գշահիս, անոր 1/10-ը կամ 10 առ 100-ը։ 5 դագարանյան օրենք է։ Բիդի փածադրեմ մածեզի, թե դասանորդը 5 դագարանի մեջ ինչպես կործադրվեցավ, ինչ օրենքներ կան, օրենքներ կային դասանորդի մասին, եւ նաեւ նոր դագարանի մեջ արդյոք դասանորդի ներկայությունը կա, հրահանգը կա, բադվերը կա, եւ նաեւ այսօրվան եկեղեցիներու մեջ։ Սակայն նախքան այդ ասեմ, որ դասանորդը այսօր շատ մե եկեղեցիներ գործադրեն, ոմանք ավելի թույլ կերպով, ոմանք ավելի բարդատրված եւ բարդաճանաչ կերպով։ Այսինքն շատ եկեղեցիներ կան եւ նույնիսկ աղանդավորական խմպակներ, որոնք կբարդատրեն իրենց հետևորդները, կբարդատրեն հավատացյալներուն, որ անպայմանորեն իրենց շահածի 10 առ 100-ը եկեղեցվոդան, իրենց հաջախած եկեղեցին դան։ Եվ նույնիսկ այդ բարդատրանքին մեջ, հավատացյալներու մեջ սարսափ ու վախ կտնեն, ասելու համար, որ եթե ձեր դասանորդը չվճարեք Աստուծո անեծքին եւ թադաբարդության դակ պիտի ելնաք։ Նույնիսկ ոմանք այն պատկերը պերածեն, թե քանի մոգիներ մահացեր են, մահակունի մեջ մտածեն եւ երգինք պարսացած են, սակայն Հիսուս անոնց ասած է, դուք պիտի չմտնեք երգինք, քանի որ դասանորդ չեք վճարած։ Ուրեմն ձեզ զինորեն արիտ ու դամ, որ վերադառնաք եւ դասանորդ վճարեք, որպեսզի կարողանաք երգինք մտնել։ Սիրելներ, այսպիսի բաներ դժպախտաբար ամենօրյա գյանքին մեջ գլսվին, եւ ծավի սիրտ քարոզիչներ, հովիվներ իրենց հավատացյալներու վրա այսպիսի ձանր փեռներ գտնեն։ Սակայն ինչ է իրականությունը, արդյոք բարդատրանք պետք է ելա դասանորդը, հատկապես փոխականյան եկեղեցներու մեջ, արևմուտքի մեջ, արևմտյան երկիններու մեջ, Ամերիկա, Եվրոպա եւ այլն, ընդհանրապես ավիդարանական կամ փոխական եկեղեցները, որոնք միշտ գտնեն այնինչ որ ճշմարտությունն է, որ մենք օրենքի դակ չենք այլևս, օրենքի կործադրության դակ չենք, այլ շնորհքի դակ ենք, եւ սակայն 5 դագարանյան այս օրենքը իրենք որդեգրած են եւ բարդատիր դարձուցած են, լսեմ, շատ խմպակներ, խոսքս բոլորի մասին չէ, ինչպես որ Գաթողիկե եկեղեցվո մեջ, կամ հույն առաքելական եկեղեցներու մեջ, կամ զանազան ուրիշ եկեղեցներու մեջ, այսպես դասանորդի ներկայությունը կա, բայց ոչ անպայմանորեն բարդատրված ձևով։ Շատ լավ, որպեսզի ընդհանուր պատկերացում ունենանք եւ քաղապար ունենանք, թե Աստվածաշունչը ինչ կխոսի, պիտի սկսիմ ըզգիզբեն առաջին դասանորդի պատմութենեն։ Մենք գգարտանք սիրելիներ ձրընթոց կրկի 14-րդ գլխու 17-20 համարներուն մեջ, թե ինչպես Աբրահամ, հայր Աբրահամը, բազմաթիվ թագավորներու վրա հաղթանակ դանել է իդ, Սաղեմի թագավորը, Սաղեմը Երուսաղեմ քաղաքն է, Սաղեմի թագավորը Մելքիսեդեկ, որ Աստուծո քահանան էր, ինք թիմավորեց հացով, գինիով Աբրահամը,
Եվ Աբրահամ անոր իր բոլոր ստացվածքեն եւ բادرազմական ավարեն դասանոր տվավ։ Նույնը գբատմվի Եփրայցներու նամակի 7-րդ գլխուն մեջ, ես վիդուզեմ գարտալ սիրելներ առաջին երկու համարները գսե, այս Մելքիսեդեկը Սաղեմի թագավորն էր եւ Փարցիալ Աստուծո քահանան, որ Աբրահամը թիմավորելու ելավ, երբ Անիգա բادرազմեն գվերաթարնար։ Թագավորները բարդության մատնել է յետ։ Եվ Մելքիսեդեկ օրդեց Աբրահամը։ Իսկ Աբրահամ իր ամբողջ ավարին մեկ դասանորդը անոր տվավ։ Նախ Մելքիսեդեկ անունը կնշանակե արդարության թագավոր, երկրորդ թագավոր Սաղեմի կնշանակե թագավոր խաղաղության։ Ավասիկ սիրելներ, գտեսնենք թե ինչպես Աբրահամ առաջինը եղավ, որ դասանորդ վճարեց, թե ով սավ իրեն, որ վճարե, Աստվածաշունչը լուր կգնա, թե ինչու վճարեց, նորեն ոյ մեկ բաճար չի սվիր, գիտենք բատմութենեն, բատմական քիրկերեն եւ ուսումնասիրություններեն, որ ոչ միայն Աբրահամ, այլ նաեւ ընդհանրապես հին ժողովուրդները, պապելացները, ասորեցները եւ այլն, բոլորն ալ դասանորդի այս հասկացողությունը եւ գաղափարը ունեցած են միշտ։ Բայց երբեք ատկե վերջ Աբրահամի ցանկի մեջ չեն տեսնել գրկնված եւ ոչ ալ հրամայված իր զավակներուն։ Երկրորդ վկայությունը կամ երկրորդ պատմական դերեկությունը դարձյալ ծննդոց գրքին մեջ կգարտանք, այս անգամ Աբրահամի թորնիկին, այսինքն Հակոբ Նահաբեդի ցանկին մեջ։ Հակոբ Նահաբեդ եւ իր եղբայրեն գփախեր Եսավեն, եւ հասավ դեմը ուր քիշերեց եւ գլուխը տրավ եւ դեսավ երազմը սանդուղը, որտեղ երկինքը բարձրանար եւ երկինքեն ռեշտակներ գիճնեին ու գելեին, արտընցավ եւ ասավ ասիգա Աստուծո դունն է, թուրն է, եւ քար տրավ այնտեղը, մաշտամուն կրավ եւ այդ վայրին անունը Բեթել գոչեց, ապա գգարտանք ծննդոց գրքի 28-րդ գլխու 25-22 համարները պիտի գարտամ։ Հակոբ ասավ, ուխ տրավ եւ ասավ. Եթե Աստված ինձի հետը լա, ու այս երթալուս ջամպու մեջ զի սպահե, դեպի լապանը գերտար, դեպի իր կերին գերտար, ու զի սպահե, ու ինձի ուդելու հաց ու հատնելու հանդերց տա, եւ իմ հորս դունը խաղաղությամ տարնամ, դերը ինձի Աստված թողը լա, եւ այս քարը, որ ես իբր արձան կանգնեցուցի, Աստուծո դունը թողը լա, եւ այն ամենեն, որ ինձի պիտի տաս, քեզի դասանորդամ։ Եվ իսկապես Հակոբը Աստուծո վստահաբար իր զոհերեն, իր արչարներեն, գենտանիներեն դասանորդ տվավ իր խոստումին համաձայն։ Ավասիկ սիրելեր, այս երկու բարակաները նախքան Մովսիսական օրենքն էին, մոտավորապես 500 տարի առաջ։ Ուրեմն օրենքին առաջ գար այս դասանորդի հասկացողությունը, առանց սակայն ոևէ մեկ ձևով Աստուծո գոմե բադվեր տրվելու։ Մովսեսի քալուստենիդ, երբ Աստված Մովսեսը ընդրեց որպես առաջնորդ իր ժողովրդին եւ Եգիպտոսեն դուրս հանեց հրյա ժողովուրդը եւ առաջնորդեց Սեմի խոստացված երկիր, այդ ժամանակ Աստված բազմաթիվ օրենքներ նշանակեց հրյա ժողովուրդին։ Եվ որովհետեւ Հակոբ Նահաբեդեն վերջ հրյա ժողովուրդը 12 ցեղախումբերու բաժնվեցավ, եւ 12 ցեղախումբերուն մեջ Հակոբի զավակներն էին անոնք, Հակոբի զավակներու ընտանիքները։ Եվ որովհետեւ ղևդացիները, որոնք ղևի զավակներն էին, դուրս տրվեցան այն ժառանգութենեն, որ մույս բոլոր Նահաբեդները, ցեղերը պիտի ժառանգեին խոստացված երկրի մեջ, Աստված ասավ ղևդացիներուն, որ դուք բաժին պիտի չունենաք խոստացված երկրի մեջ, որովհետև դուք իմ բաժինս պիտի լաք, ես ձեր Աստված, ես ձեր բաժինը պիտի լամ, սակայն Աստված
օրենք տրավ եբրայեցի ժողովրդին վրա, մյուս մնացյալ ցեղերուն վրա, որ իրենք իրենց ունեցածին եւ իրենց շահածին դասանորդը ղևդացներուն դային, որբեսի ղևդացները եւ քահանաները կարողանային այդ ըստացված դասանորդով ապրին եւ իրենց գյանքը առաջ տանին եւ այդ իմաստով Աստված օրենքներ տրավ 5 դակարանի մեջ։ Ես կուզեմ քանի մը օրենքներ գարտալ սիրելներ ցեզի։ Գսե օրինակ ղևդացներու գրքի 27-րդ գլխու բիլիգարտան ցեզի 30-33 համարները։ Գսե Աստված. Եգրին փոլոր դասանորդը թե եգրին հունդերեն, թե ծարերուն բդուղեն դիրոճն է։ Ուրեմն պետք է ամեն մարդ իմանա եւ հրյաներուն Աստված գսե ինչ որ հունդեր կան, ինչ որ ծարեր կան, դասանորդը դիրոջ պիտի տակ, աստուծո պիտի տակ։ Անիգա սուրբ է դիրոջը։ Եվ եթե մարդ մը իր դասանորդները մաս մը ետ արնել ուզե, անոր վրա 1/5 մաս մը տող ավելցնե։ Ուրեմն, եթե ոյև է մեկը, գուզե այդ դասանորդը բահել այդ երգրի պույսերեն, բդուղներեն, գուզե անգե օգտվին, Աստված գսե իր ունեցածին 1/5-ը վրան ավելցնի, այսինքն 20/100 եւս ավելցնի, եթե անիգա տրամի պիտի վերածե։ Դու գուզես բերքը ծախել, շատ լավ, այդ բերքեն 20/100-ը պիտի ավելցնես Աստուծո դալու համար։ Եվ ինչպես կբադային հիմա անասուններու դասանորդը, որովհետեւ Աստված, նայեցեք, անասուններու դասանորդն է գման, չէ՞ գսե։ Եվ արչարներուն ու ոչխարներուն դասանորդը Խավազանին դագեն անցնողին դասանորդը սուրբ պիտի լա դիրոջը։ Այսինքն, եթե ախորին մեջը ոչխարներ գային, երբ որ գսկսեին դուրս ելնել, 10-րդը պիտի հաշվեին 1, 2, 3 եւ այլն, 10-րդը Աստուծո կպատկանի։ Պետք է դաջարին ընձայվեր, պետք է ղևդացներուն դրվեր։ Եվ 10-րդը եթե քիրուկ, առողջ, լավագույն ոչխարը լար, Բեչե եբրայեցիմը հրյամը խարտախություններ փոխեր անիգա։ Ասեմ որ ինչ լա, մեկ ադիկանի որ պիտի դամ, վադը դամ, գաղը դամ։ Այդպիսի բան չեր ուզեր Աստված։ Նայեցեք հաջորդ համարի մեջ գսե, աղեգին ու քեշին մեջտեղ դարբերություն պետք չէ տնե ու չփոխե զայն։ Եվ եթե երբեք փոխելու լա, այն ադեն այնալ անոր հետ փոխանակված նալ սուրբ պիտի լա, որ ետ պիտի չառնվի։ Այսինքն, ասել գուզե Աստված, Եթե դուն 10-րդ ոչխարը դեսալ լավ է ու փոխեցիր, ի վնաս քեզի, որովհետև այդ 10-րդ ոչխարը անպայման պիտի դաս, փոխանակվածնալ պիտի դաս, որովհետև անիգա այլևս Աստուծո պատկանեցավ, անիգա այլևս սուրբ է, դուն չես կարդար կործածել, ուրեմն մեկ ոչխարի փոխարեն երկու ոչխար պիտի դաս այդ բարակային։ Ուրեմն հստակ երբով Աստված գբահանչե 5 դակարանի մեջ, Եվ փույսերուն, եւ հացահատիկներուն, եւ արճարներուն, եւ ոչխարներուն, եւ կինին, եւ մեղրին, եւ օղին դասանորդը, որ դաջարին պիտի դրվեր։ Դարձյալ սիրելներ, գուզեմ այս անգամ գարտալ ցեզի Թվոց գրքի մեջը։ Թվոց գրքի 18-րդ գլխու 21-րդ համարի մեջ հետեւյալը գսվի. Եվ ահա Իսրայելի փոլոր դասանորդը ղևի որդիներուն դվի ժառանգության համար Իրենց ծառայության որպես հադուցում վգայության խորանին ծառայության համար, որովհետև ղևդացիները, ղևի զավակները, սերունդը երկրի մեջ հող պիտի չունեն այն, հետևաբար Աստված գսե, փոլոր մույս ցեղերեն արդված դասանորդը ես տվի ղևդացներուն որպես հադուցում, որովհետև անոնք հող չունին, ահավասիկ դասանորդ ունին։ Եվ հետաքրքրական է սիրելներ, որ նույն գլխուն մեջ Ղևդաց Թվոց գրքի 18-րդ գլխու այս անգամ 25-րդ համարենը սկսյալ Աստված նույնիսկ ղևդացներուն գսե, որ ցեզի դրված դասանորդեն 1/10-ը բաժին հանեցեք Աստուծո եւ պիտի դա կանիգա քահանային։ Քահանաները ղևդացներու մեջ են գլային, բայց ամեն ղևդացի քահանա չէ։ Ադուր համար ինչ որ ղևդացներուն կդրվեր դասանորդ, մույս ցեղերեն, ղևդացներն ալ 1/10-ը պետք է քահանային դային։ Գգարտամ այստեղ, գսե։ Եվ դերը սա Մովսեսին, այսպես խոսիր ղևդացներուն ու սե անոնց, երբ Իսրայելի որդիներեն դասանորդ արդեք,
որ անոնց գողմանեց ձեզի ժառանգության համար դվի, այնադեն այդ դասանորդին մեկ դասներորդ մասը իբր բարձրացնելու ընձա պետք է մատուցանեք դիրոճը, եւ այս ծեր բարձրացնելու ընձան գալի ծորենին պես եւ հնցանի բերքին պես թող սեպի ձեզի, այսպես իսրայելի որդիներեն ծեր արած բոլոր դասանորդներեն դուքալ բարձրացնելու ընձա պիտի մատուցանեք դիրոճը, անոնց մեջ դիրոճը համար ունեցած բարձրացնելու ընձան Ահարոն կահանային պիտի տաք, այսինքն կահանաներուն պիտի տային։ Ամասի կտեսնենք սիրելիներ, որ շղթայի նման բոլորն էլ դասանորդ պետք է վճարեին։ Դագավին, անոնք որոնք չէին գրնար դասանորդ վճարել, այսինքն հերույ էին դաճարեն եւ չէին գրնար ոչխարը, հունդերը, հացահատիկները, պերկը, շարգել ձանր ձանր դանիլ մինչև դաճար, ինչ պետք են էին, պետք է ձախեին անոր գումարը եւ անոր տրամը բերեին։ Գսե, այսեր գուզեմ գարտալ երկրորդ օրինաց կրքի 14-րդ գլխու 24-րդ համարը։ Գսե, եթե քու դեր աստուծույդ քեզ օրդնելուն համար ջամփան քեզի հերու ըլա, եւ այնտեղը որ քու դեր աստվածը պիտի ընդրե իր անունը հոն տնելու համար, աստված Երուսաղեմը պիտի ընտրեր, չմոռնակ Դագավին իրեն չէին հասած խոստացված երկիր, ուրեմն աստված գսե, այնտեղը որ ես պիտի ընտրեմ, եթե այդ ջամփան հերու ըլա, քեզ մե հերու ըլալով չգրնաս լասարորդդ հոն դանիլ, ինչ ըրե գսե աստված 25-րդ համար, այնադեն զանոնք ձախե ու ըստագը ձրարելով ծեր կտար եւ քու դեր աստուծույդ ընդրած դեղը կնա, ուրեմն ուխտիդ համար, այդ դասանորդիդ համար այդ տրամը ձախե ունեց, այն բաժիները որ պիտի դայր որպես դասանորդ ձախե, եւ անոր գումարը ար եւ դար այդ դեղը որ ես պիտի ընդրեմ, այսինքն Երուսաղեմը, եւ որքան քանի ամեն ամիս պետք է դրվեր այս դասանորդը, ոչ ամեն դարին անգամը, դարձյալ գգարտանք երկրորդ օրինաց կրկի 14-րդ գլխու մեջ, գսե 14-րդ գլխու 23-րդ համար, ամեն դարի քու ցանած սերմիտ արդյունքեն արդեն ելած ամեն արմդիկներեն անբաժար դասանորդ պետք է տաս, ամեն դարի, երբ միայն սիրելներ չեր վճարվեր, գիտեք հրյաներուն մոտ 7-6 տարի պետք է հողը մշակեին, 7-րդ դարին պետք է հողը հանկիս ծկեին, պետք չէ բացարձակ երբով հող մշակեին, որովհետև անիկա հանկստության դարի պիտի ըլլար հողին համար, անիկա գոչվեր շապատ դարի կամ հանկստության դարի, գարտացեք անպայմանորեն Ղևդացներու կրկի 25-րդ գլխու 4-րդ եւ 5-րդ համարները, եւ քանի որ այդ դարին պետք չէին ստանալ, հետեւաբար այդ դարին զերծ էին, չէին վճարեր այդ դասանորդը, նաեւ սիրելիներ բացի ամեն դարվա դասանորդեն հրյաները բարդավոր էին 3-րդ դարին եւ 6-րդ դարին, այսինքն այս շապատվա դարվան 7 դարիներու մեջ 3-րդ դարին եւ 6-րդ դարին հավելյալ դասանորդ մը վճարել որբերուն, այրիներուն, աղքատներուն համար։ Գգարտամ ցեզի երկրորդ օրինաց կրկի, ուրեմն 14-րդ գլխու 28-ը եւ 29-ը համարները, աստված գսե, ամեն 3-րդ դարվան վերջավորության նույն դարվան արմդիկներուն բոլոր դասանորդը հանե եւ զանիգա քու քաղաքներուն մեջ պահե, որբեսի երբ ղևդացվին, որբեսի երբ ղևդացին, որ քեզի այդ բաժին ու ժառանգություն չունի, եւ թռներդ եղող օդարականը որբն ու որբե վարինքան ու դեն գշտանան, որբեսի քու դեր աստվածդ քեզ եւ քու ցերկերուդ գադարած բոլոր գործերդ օրդնե։ Ավասիկ սիրելի քույրերի ղբայրներ, ցեզի ներգայացի 5 դակարանին մեջ, թե աստված ինչ օրենք տրավ դասանորդի, որբեսի ղևդացները չզրգվեին եւ միս հրյաները հարստանային ամեն ինչ ունենային, իսկ խեղճ ղևդացները, որոնք աստուծո ծառայության նվիրված էին, որ բաժին չունեին, հողի բաժին չունեին, չզրգվեին։ Եվ աստվածը ասեմ բավական խիստ կերպով գխոսի
այս մասին եւ մենք կտեսնենք ամբողջ 5 դակարանի մեջ թե ինչպես Աստված կբահանչի ամեն ինչի դասանորդը որբեսի ամեն մարդ այդ դասանորդը դա գտեսնենք Դավիթի կյանքի մեջ գտեսնենք թե ինչպես օրինակ երբ որ Նեհեմյան բարեկարգություն առավ եկեղեցու դաջարի կյանքի մեջ դժբախտաբար շատ ղևդացիներ, քանի որ ոյ մեկ բան չունեին, ցկած եւ հերացած էին, եւ ադոր համար ինք դասավորեց Նեհեմյան, որ ամեն կանոնները հաստատվին եւ մարդիկ յետ դասանորդ տան ղևդացներուն։ Այս մասին եթե գուզեք կարդալ, կարդացեք Նեհեմյայի գիրքը, գուզեմ կարդալ 13-րդ գլխու 9-րդ համարեն, մինչեւ օրինակ կարդացեք 13-րդ համարը։ Եվ Աստված ասի խիստ օրենք տրավ, որով դեպ դժբախտաբար հակառակ անոր որ Աստված բանչած էր որ հրյա ժողովուրդը դասանորդ դար որովհետեւ ղևդացները ապրեին դժբախտաբար շատ ղևդաց հրյաներ չէին դար դասանորդը կամ գխապեին այսինքն ինչ որ դարվա ընթացքին Աստված գործներ իրենց հունդերը սերմերը արճարները ոչխարները ամեն ինչ Փոխանակ դասանորդ անելու բզիկ բաժիմը ավելցուկ մը գտային եւ այսպես գարձեին որ Աստված չեր դեստեր Աստված գխապեին եւ ադոր համար Աստված մաղակյա մարգարեին բերնով շատ խիստ գերբով գխոսի այս հրյա ժողովրդին հետ գգարտան օրինակ մաղակյա մարգարեն որ վերջին մարգարեն է երրորդ գլխու բիդի գարտան ցեզի սիրելներ 6-րդ համարենը սկսյալ Նայեցեք ինչ կսե Աստված Քանզի ես Եհովան եմ չեմ փոխվիր Անոր ամարտուկ ով Հագոբի որդիներ այսին հրյաներ Իսրայելի զավակներ Չսպարեցակ այսին Աստված բահեց իրենք Ձեր հայրերուն օրերեն իվեր իմ հրամաններես հերացակ ու զանոնք չբահեցիկ Հակառակ որ Աստված բահեց հրյաները ութիան մեջ ամեն անգամ չարչարվեցան բռնակախտվեցան Գոդորվեցան, սակայն Աստված բահեց զիրենք, եւ Աստված գսե, բայց դուք իմ հրամաններես հերացակ եւ չբահեցիք։ Ինձի դարձեք, ու ես ցեզի պիտի դառնամ, գսե զորքերու դերը։ Սակայն դուք գսեք, ինչով դառնանք։ Հրյաները կգարձեն, որ իրենք հավատացյալ են։ Ինչպես այսօր դժբախտաբար շատ քրիստոնյաներ գսե, որ մենք հավատացյալ ենք, բայց Աստված հրյաներուն գսե, ինձի դարձեք։ Եվ հրյաները գսե, ինչով դառնանք, եւ իմ Աստված գսե, միթե մարդ Աստված գողոպտե մարդ կրնաս Աստված գողոպտեն որ դուք զիսկ գողոպտեք Աստված գսե զիսկ գողոպտեք բայց դուք գսեք հրյաները գսեն քեզ մե ինչ գողոպտեցինք Աստված գսե դասանորդներ եւ ընձաներ դասանորդներս գողոպտեցիք ընձաներս գողոպտեցիք նվերները այսին այն դասանորդները որ ես ցեզ հիսած եմ որ պիտի դա գերդացներուն կանաներուն դուք գողոպտեցիք չդվիք Այն նվերները, որ պիտի դայք դաջարին դուք չդվիք։ Դուք անեցկով անիծված եք, քանզի դուք բոլորը ձիս կողոպտեցիք։ Անոր համար ասեմ, սիրելիներ, շատ խմբակներ այս խոսքերը գառնեն եւ իրենց հավատացյալներուն վրա գիճնեն գսեն, տեսեք, եթե դուք դասանոր չվճարեք, դուք անիծված եք, անիծվելով անիծված եք։ Եթե դուք դասանոր չվճարեք, ուրեմն կնշանակե դուք զաստված եք, որ կգողոպտեք, դուք քողեր եք։ Բայց այդպես կարելի չէ վերապրել հավատացյալ զավակներուն հետ։ Դասանորդ վճարով չէ, վճարելով չէ որ պիտի բրգվին այդ խղճերը։ Չէ որ Քրիստոս իր արյունը տապերը մեզի համար։ Հիմա նոր գդակարանին գանցնիմ ու գբացադրեմ։ Բոլոր դասանորդները կանցադունը բերեք, որպեսզի իմ դանս մեջ բաշարը լա։ Աստված գսե բերեք, այնինչ որ չեք բերել, իմ դունս բերեք, դաջար բերեք։ Ասով զի սպորցեցեք, այսին բերեք ձեր Դասանորդները եւ փորձեցեք զիս կսե դերը։ Թե արդյոք ցեզի երկինքին բադուանները պիտի չփանամ ու ցեզի օրդություն տապեմ, այնքան շատ, որ բավական դեղ չլա։ Աստված գսե՝ դուք բերեք ձեր դասանորդները, դաջարի մեջ լեցուցեք եւ ինձի փորձեցեք, պիտի տեսնեք, միթե ես իմ օրդություններս երկինքեր առատ երբով ձեր վրա պիտի չտապեմ։ Ավասիկ սիրելի քույրեր եղբայրներ, ցեզ ներգայացնել է վերջ Հինգ դակարանի ամբողջ դասանորդի այս հասկացողությունը անցնիմ նոր դակարանին
նոր գդագարանին մեջ դասանորդի հասկացողություն գա, նոր գդագարանին մեջ դասանորդը հիշված է քանիցս, հատկապես Եբրայեցներու նամակի 7-րդ գլխու մեջ 5-6 անգամ այդ դասանորդ բառը գիշպի, սակայն Հիսուս կործածած է դասանորդ բառը, եւ արդյոք Հիսուս ոև մեկ ձևով պատվիրած է, որ դասանորդ վճարեն։ Սիրելներ, մենք կգարտանք օրինակ Մատթեոսի ավիդարանի 23-րդ գլխու 23 եւ 24 համարներու մեջ, ինչպես նաեւ նույնը Ռուգասո ավիդարանի 11-րդ գլխու 42-րդ համարի մեջ, երբ Հիսուս վայ գգարտա Փարիսեցներուն, գիտեք որ Փարիսեցները Աստուծո օրենքը դարացի կործադրելու մեջ թիվ 1 էին, եւ ինչ որ Աստված օրենքով ասած էր, անպայման օրեն իրենք կործադրեին եւ ավելին ալ գնեին։ Հիմա ցեզի օրինակներն ալ բիդամ, ուրեմն Փարիսեցները նույնիսկ չամանին, անանուխին, դասանորդը մեկ կողմ գտնեին, եւ գսե մենք դասանորդը վճարել ենք, եւ Հիսուս նայեց հիմա իրենց վայ գգարտա ու գսե, վայ ցեզի գեղձավորներ, օրենքի ուսուցիչներ եւ Փարիսեցներ, որ անանուխին, նանային, սամիտին, գիտեք սամիտը հայաստանցիները շատ կործած են, սամիտին ու չամանին դասանորդը գուտակ, այդ ոչինչ նկատված փոշի է Փաներուն դասանորդը գուտակ, եւ գանդեսեք օրենքին կարեւոր բարդավորությունները։ Հիսուս կմեղատրեզ իրեն, գսե որ դուք դասանորդին եդևել եք, այդ բզիկ ոչինչ նկատվող Փաներուն դասանորդը գուտակ, բայց օրենքի ամենակարևոր բարդավորությունները չեք կատարել, եւ ինչ են այդ օրենքի ամենակարևոր բարդավորությունները կամ ամենակարևոր օրենքները, Հիսուս կսե, արդարությունը, ողորմությունը եւ հավատարմությունը, Ռուգասո ավիդարանի մեջ կարդանք նաեւ սերը։ Հիսուս կսե, այս դասանորդները գնեք, բայց այս բարդավորությունները չգներ, որ ավելի կարևոր են, եւ հիմա Հիսուս կսե, ասոնք պետք է կործածեն առանց միստեր անդեսելու։ Հիսուս չսեր, որ չդակ դասանորդը, բայց Հիսուս ոչ ալ գսե, որ դվեք դասանորդը։ Հիսուսի խոսքը այստեղ մեղատրանք էր հրյա ժողովրդի այս գեղձավոր ղեկավարներուն, որ իրենք ոչինչ նկատվող Փաներուն դասանորդը գուտային, սակայն ոչ արդարություն ունեին, ոչ հավատարմություն ունեին, ոչ սեր ունեին, ոչ ալ ողորմություն ունեին, իրենց հոգին հերու էր։ Ադուրամար Հիսուս կսե, գույր առաջնորդներ, մեկ կողմե մժղուկը գգամեք, մյուս կողմե սակայն ուղդը գգլեք։ Երկրորդ, սիրելներ, հիշեցեք, Դեր Հիսուս Քրիստոս Ռուգասո ավիդարանի մեջ 18-րդ գլխու ինեն 14 համարներու մեջ պատմեց Փարիսեցի եւ Մաքսավորի արագը։ Գիտեք թե ինչպես Հիսուս ասավ, որ Փարիսեցի մը, ուրեմն երբ դաջար մտավ աղոթելու, Փարիսեցի մեկ կողմ գեցած ինքն իրեն գաղոթեր ու գսեր, «Աստված իմ, շնորհակալ եմ քեզ մե, որ ուրիշ մարդոց նման հապշտագող, անիրավ, շնացող չեմ, կամ այս Մաքսավորին բեսալ չեմ, այլ շաբաթ երկու անգամ ձոն կբահեմ, եւ ամբողջ եգամուտիս դասանորդը դաջարին գուտամ»։ Ամբողջ եգամուտիս դասանորդը, իսկ Մաքսավորը հերունգեցած, աչքեր առանց վեր բարձրացնելու, գուրց կգրծե ձեր ու գսեր, «Աստված, ներե մեղավորիս մեղքերը»։ Ինչ եղավ արդյունքը, Հիսուս ասավ, «Գսեմ ձեզի, Մաքսավորն է, որ արտարացած դուն գնաց, եւ ոչ թե Փարիսեցին»։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս խոսքով Հիսուս Քրիստոս հստակ կդարձնե, որ դասանորդ դալով մարդ չի բրգվիր, ոչ ալ գարտարանա, այլ անոր ինձին կխոնարեցնե։ Թշվախտաբար այսօր շատ այսպես խմպակներ, ղեկավարներ իրենց ժողովրդի վրա այնքան բարդատրանք կնեն, որ նույնիսկ թվապանական իմաստով անոնց գորոշեմ, որ որքանը պիտի դան, այսինքն գսեմ մարդոց, դուք ոչ թե նետ շահածնիդ պիտի դակ, այլ ձեր գրոս շահածը պիտի դակ, այսինքն
Taksen araç yegats kumarı betki ador dasanortu betki dak. Voch te ammen inch vcharek vech anor dasanortu. Yerevakayatsek sirden ur hasadze. Akavutyan ais axtı vor tşpaxtapar martots vra bardatrelov yev asvadashunchen khosker mech perelov ghegabarner hokevorovivner aispes kochvats martots ahavor jnshumi u bardavorutyan dak ktnen minchter desank Hisus inch sav gerdzavorner desank te inchpes sirelner Hisus sav vor maksavor artratsats knats Հետևաբար դասանոր դալով չէ որ մարդ պիտի բրգվի կամ ոչ։ Բացարձակ։ Նոր գտակարանի մեջ այդպիսի օրենք չկա։ Ես հիմա նորից եզի պիտի խոսիմ արաքյալներու ցանկեն, պիտի տեսնեք որ Պողոս արաքյալ որ ինք Երուսաղեմի աղքատ հավատացյալներուն համար զանազան եկեղեցներեն Մագեդոնիայեն, Փիլիպեցներեն եւ զանազան եկեղեցներեն որ խումար հավաքեց, երբեք չսավ անոնց որ դուք բարդավոր եք Bardavor ek dasanor tal. Patsartsak. Uremen inch. Khristonyagan yegeretsvom mech bek che dervi. Dasanor. Sirelner Kavlitsi, yete voyev mek yegeretsi che vor yes kuzem harvatsel Kavlitsi. Yes kuzem jishmartyunets ezi patsadrel vor tserachker patsvin. Yete voyev mega dasanor tke vjare ir yegeretsin. Voyev mek yegeretsi vor la. Ayn yegeretsi vor ink hokevor srunt kstana. Եթե գուզես շարունակել Աստված հետը, ոչ թե դասանոր, թող 20-ը դա, 20-ը 100-ը դա, թող 50-ը 100-ը դա, անի գա չէ նպատակը, նպատակը որ ոյև է մեկ հովիվ քարոզիչ իրավունք չունի բարդացնելու մարդոց, վախցնելու մարդոց. Ինչ է քրիստոնեական հասկացողությունը ուրեմն դալու համար. Քրիստոնեական հասկացողությունը սիրելիներ դալու զոհողությունն է եւ դալու գամեցողությունը գամենալ ուզել ուզելով դալ ոչ թե չուզելով դալ Եթե դուն եկեղեցիք եք աս սիրելի քույր սիրելի եղբայր եւ հանգարց եկեղեցվո մեջ բնակը դարձվեցավ Եթե դուն 5 դոլար տրիր այնտեղը 1 դոլար տրիր 100 դրամ տրիր Մեկ ուրուշ տրիր։ Եվ եթե ամբողջ քիշերը այդ մասին պիտի մտածես, նախընտրելի է որ չդաս։ Նախընտրելի է որ չդաս։ Այսօր ճիշտ է որ մեր առաքելական եկեղեցվո մեջ դասանորդի հասկացողություն չկա, սակայն օրինակ եկեղեցին, որովհետև սիրելներ առաջվա առաջին թարու եկեղեցին չէր որ դուներու մեջ կհավաքվեին։ Եկեղեցին նաև այսօր իր ծախսերը ունի։ Իր դարույցը ունի։ Էլեկտրականությունը ըլա, ճուրը ըլա, չգիտեմ, ինտերնետը ըլա, գրոնավորին ծախսերը ըլա, բաշտոնյաները ըլա, շենքը ըլա, աշխատանքները ըլան, բազմաթիվ բաներ ծախսեր կան որ կգադարվին։ Այսօր օրինակ գիտեմ միջին արևելքի մեջ Լիբանան, Սուրիա եւ այլն այդ գոմերը ազգային դուր կգա, որ դարեկան յուրաքանչյուր հայ զավակ, դղա արու զավակ, որ 18 դարեկանը կամ փողջացնե, դարեկան պետք է իր դարեկան դուրքը վճարեն։ Անշուշտ է որ զավակ մը գմեցնա, դարիները գացնին եւ երբեք չէ վճարած։ Եվ երբ բսակի գահասնի, գրունկի գահասնի եւ այլն ոյ մեկ բանի գահասնի, հանգարց ազգային առաջնորդարանը դարեկան ազգային դուրքը որ գբանչե, հսկա գումար մը գելը եւ ժողովուրդը մեծ աղմուկը բարձացնե որ ինչու այս կան դրամ գկանցվի։ Ցավի սիրտ սիրելներ, զանազան ծևեր կան այս իմաստով, Ինչպես արևմուտքի մեջը մեր նույնիսկ առաքելական եկեղեցիներ կամ շատ եկեղեցիներ անթամադուրք կա։ Անոնք որոնք անտամ են անթամադուրքը վճարեն դարեկան։ Եթե իրականության մեջ կովկովի փերենք, մեծ գումար մը չեն, սակայն երբ գահավաքվին, ադիկա մեծ գումար կդառնա։ Սակայն մտածենք սիրելներ, մենք որպես քրիստոնյաներ հոգևոր բաներ են գոգտվինք, ինչու համար մենք չկարողանանք Եկեղեցվո Աստուծո դան եւ նաեւ այնտեղ գտնվող բաշտունեության օգտակարություն ունենալ։ Քիչ մը վերջ գբացատեմ, նախ խոսիմ դալու այս գամեցողության մասին եւ վերջ գանցնիմ հոգեորականներուն դալուն չդալուն մասին։ Ուրեմն ասեմ սիրելներ, որ
դեր Հիսուս Քրիստոս հստակ կերպով դալու այս հոգին ներշնչեց մարդոց մեջ։ Հիշեցեք, որ նույնիսկ երկնքին մեջ, երբ դեր Հիսուս Քրիստոս վերջին դատաստանը գդարե, գգարտանք մենք Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխուն մեջ, թե Հիսուս Քրիստոս պիտի նստի իր քահին վրա, գարտացեք Մատթեոս 25:31-ին մինչև վերջ, պիտի այն ադեն ըսի աճագոմյան գտնվող իր հավատացյալներուն ոչխաններուն, որ քանի որ ես հիվանդի այցելության եկա, պանդարգյալ էի այցելեցիք, մերգեի հակցուցիք, անոթի էի գշտացուցիք, ձարավյալ էի և խմցուցիք, հետևաբար եկեք արքայություն մտեք։ Իսկ անոնք պիտեսեն, դեր երբ մենք եզի դեսանք մերգ, անոթի, ձարավ, պանդարգյալ, հիվանդ, այցելեցինք, գերակրեցինք, հակցինք, Հիսուսավ, որովդև եղբայրներես մեկունրիք, ինձ եղած եղած։ Ուրեմն սիրելներ, Հիսուս դալու այս հոգին ըսավ մեզի, սակայն ցավը այն է, որ այսօր հաջախ նույնիսկ եկեղեցվող առաջնորդները, դվողները այնպիսի բարձումներու կհասցնեն, բարերար անուններ կուտան, անոնց շքանշաններ կուտան, տելևիզիոններեն, թերթերու մեջ կանեն, որ ճշմարտաբար անոնց վարձքը կողծած կլան։ Պետք է իմանան բոլոր մեծ արուսները, որ երբ կուտան, Աստուծո համար է, որ պետք է տան։ Եվ իրենց վարձքը Աստուծո մեջ պետք է ստանան, ոչ թե քնաադանքներով, ոչ թե այսպես բարձրացային շրընթալից խոսքերով, մենք կգարտանք օրինակ դեր Հիսուսի խոսքերուն մեջը, եւ դեր Հիսուս Քրիստոս կխոսի դալու մասին, գսես սիրելներ, Հիսուս կսե, «Զգուշ եղեք»։ Մատթեոսի ավետարանի 6-րդ գլուխը կգարտամ առաջին համար, «Ձեր բարդավորությունները մարդոց ներգայության մի կդարեք ծույցի համար, որովհետև այդ բարակային վարձադրություն պիտի չստանաք ձեր երկնավոր հորմեն»։ Որքանալ մեծ ըլա դրվածը, պիտի չստանաք Աստուծմե, ո՞ւ է մեկ հադուցում։ Վարձկենիդ կդար որ գուտակ, օրդնյալ ըլա, ձեր դվածներով շատ բաներ կգադարվին կաղութին մեջ, կաղութներուն մեջ։ Բայց դվեք առանց ցայնի, անաղմուկ, ինչու՞ գսե Հիսուս, երբ ողորմություն գուտաս, Հողութըն պուգով մի են էր մարդոց ու շատրությունը կրավելու համար, ինչպես գեղձավորները գնեն ժողովարաններու մեջ և հրաբարակներու վրա մարդոց գողմ է պարավորվելու ագնգալությամբ։ Վստահ եղեք միայն ադիգայի անոնց վարձադրությունը, ընդհակարակը, երբ դու ողորմություն գուտաս, ծաղ ցերքը թող չգիտնա թե ինչ կնե աջ ցերքդ, այսպիսով ողորմությունդ գաղտնի հրած գնաս, և քու երկնավոր հայրդ, որ անտեսանելի է, և գտեսնե կատարածդ, քեզ պիտի վարձադրե հայտնապես։ Աստված պիտի վարձադրե այս հոգիով դրվածը, ամբողջ հոգիով դրվածը։ Եվ քրիստոնեական կյանքի մեջ սիրելներ, դալը քաղցրություն է։ Գարտացեք Գործ Կարակերոց գրքի 20-րդ գլխու 35-րդ համարը, Պողոս Արաքյալ Հիսուսի խոսքը կմեջբերե ու գսե, ավելի երջանկապեր է դալը, քան առնելը։ Շատ մարդիկ կա մեր կյանքի մեջ, որ դալու այս քաղցրությունը չեն գիտեր, եւ դալը սիրելներ միայն նյութական չէ։ Ինչպես քիչ առաջ կարդացի Հիսուսի խոսքը, մեկուն արցունքը չորցնելը ինքզինքե դալ է, ժամանակե դալ է, հոգիե դալ է, քաղապարները դալ է, եւ որ մեկուն լավ խրատ կուտաս, հոգիե տված կլաս, այդ բոլորը դալ է։ Չկարձենք միայն նյութականի մասին է։ Իսկ երբ նյութական է մեր դվածը սիրելը, պետք է ըլա սրբությամբ, պետք է ըլա ամբողջ հոգիով։ Եվ ոչ թե իծույց մարդկան։ Եվ գուզեմ գարտալ սիրելներ ցեզի երկրորդ Կորինթացիներու նամակին մեջ Պողոս Սարակյալի սկանչելի խոսքը 8-րդ գլուխ, նախ պիտի գարտամ ցեզի առաջին քանի մահամարները, պիտի տեսնեք թե ինչպես Պողոս Սարակյալ գիշեցնե Կորինթացիներուն, որ Մագեթոնացիները, Մագեթոնիայի քրիստոնեական եկեղեցին հագարակ աղքատ լալուն, հագարակ աղքատ լալուն ուզեց օգնության ձեռք եր գարել Երուսաղեմի հավատացյալներուն։ Այս ասեմ, անոնք որոնք աղքատ են, անոնք որոնք շատ չունին, չգարձեն որ իրենք չեն գրնարդալ,
Voleb diroch hamar dervadzin kanagı çe ayl vorkayn hokin dervad devogin hokin. Hişetsek orinak sirelner kichma şeğim. Rugasu avidarani 21-rd kırkhu meç kartatsek arachin 4 hamarnerı. Yerp Hisus ganknats er dajari kantsnagin timats yev harusner gse şat harusner irets nevernere gnedeyin kantsnagin meç. Yev desav ahkat ayrimi yegav yev ir yergu luman nedets yergu gorusha Hisus ir ashagernerun asav vstah kitsek vor ait ahkat ayrin polorin avelin nedets kantsnagin meç. Inchu müsner müsnere polornal irets ավելորդ կումարներեն նվիրեցին աստծո, մինչ անիգա հագարակ գարոդյալը լալուն իր ամբողջ ապրուստը նետեց։ Ադուր համար սիրելներ չգարձենք, որ մեկը շատ հարուստ պետք է լավորդա։ Ոչ, մեկը գրնա աղկադը լալ, բայց հարուստեն ավելի հոգին հզոր ըլա դալու։ Ինչպես որ ուրիշներ գնան շատ հարուստ ըլալ, բայց դալու հոգի չունենան։ Ադուր համար Բողոս Արաքյալ Գորընթացներու 2-րդ Գորընթացներու նամակի 8-րդ գլխուն մեջ գսե. Եղբայրներ, գուզեմ որ գիտնաք, թե Աստուծո շնորհքը ինչպես ինքզին կհայտնի Մագեդոնիայի եկեղեցիներու մեջ։ Հագարակ իրենց գրած նեղության եւ ծանր փորձության մեծ եղավ իրենց ուրախությունը եւ հագարակ իրենց զայր աստիճան աղքատության չափազանց արդածերն եղան։ Մագեդոնիայի քրիստոնեական նորագարույց կամ նորահաստատ եկեղեցին չափազանց աղքատեր, սակայն չափազանց արդածերն եղավ։ Ես կվկայեմ, թե գամավոր գերբով դվին իրենց գրծածին չափ եւ նույնիսկ իրենց գարելիութենեն ավելի։ Թախանցակին գաղաչեին, գաղաչեին, որ շնորհ կնենք եւ ընդունենք Երուսաղեմի եղբայրներու ղրգբելիք օկրության իրենց բաժինը։ Մեր ագնգալածեն շատ ավելին արին, նախ իրենք զիրենք հանցնեցին դիրոչ եւ ապա Աստուծո կամքով նաեւ մեզի։ Սիրելներ, ահավասի կտեսնեք հոգին, դալու քրիստոնեական հոգին, հագարակ որ չափազանց աղքատ էին, սակայն իրենց մեջ ավելի աղքատներ ուն դվին։ Եվ աղաչեցին, Բողոսապ չէ, ես ես մեջ եմ արդեր, դուք աղքատ եք, աղաչեցին որ առնեն իրենց հավաքածը։ Եվ ադուր համար հիմա Բողոս Արաքյալ գսե Գորընթացներուն, գսե 8-րդ գլխ 12-րդ համարի մեջ, գպավե որ նվիրելու հոժարությունը ունենակ եւ Աստված գնդունի ծեր նվերը, եթե ծեր ունեցածին համապատասխան է, որովհետեւ ծեր չունեցածը չսպասեր ձեզ մի Աստված։ Աստված չսպասեր մեզ մեր չունեցածը տանք, այլ Աստված կսպասե որ մեր ունեցածին համապատասխան տանք։ Եվ լավ իմանանք սիրելներ, չկարծենք որ եթե մենք գուտանք եկեղեցին, գուտանք աղքատին, որբին այրին կգործընծնենք, ընդ հակառակը կշատցնենք հունդի նման է։ Օրինակ Արագած կրկին մեջը 11-րդ գլխու 24-րդ համարի մեջ նայեցեք ինչ հետաքրքրական խոսմ գսի Արագողը։ Մարդ կա, որ իր ստացվածքը ծրվելով գավելցնե, ծրվելով, դալով գավելցնե, զարմանալի։ Ինչպես կնալալ ծրվես եւ ավելնա։ Որովհետեւ երբ գծրվես, Աստված օրհնություն կտապե։ Ու մարդ կա, որ չափե դուրս գխնայե, բայց գարուդության գասնի։ Գտեսնեք սիրելներ, որ որքան խորուն խոսքեր են այս խոսքերը։ Գամ Արագած գրքի 3-րդ գլխու 9 եւ 10 համարները պիտի գարտամ։ Նայեցեք ինչ կսե։ Դերը բադվե քու ստացվածկովդ եւ քու բոլոր բերգերուտ երախայրիկով եւ քու աշտեմարաներդ արադությունով պիտի լեցվին ու հնցաներդ նոր քինին դուրս պիտի տապի։ Երբ որ սիրելներ մենք դերը բադվենք մեր ունեցածով, մեր դվածով, Աստված ավելիով պիտի լեցնե մեզ, պիտի լեցնե մեր ոգիները։ Եվ ադոր համար հիմա գկարտամ ցեզի 2-րդ Գորընթացներու կրկի 9-րդ գլխու 6-րդ համարին սկսյալ։ Նայեցեք ինչ կսե Բողոս Արաքյալ։ Հիշեցեք, թե ով որ քիչ կսերմանե, քիչ ալ պիտի անցե։
Եթե դու մզիկ հողի մեջ քիչ սերմանես, ինչ որ սերմանեցիր, ադիկա պիտի անցես։ Եվ ով որ արադորեն գսերմանե, արադորենալ գհնցե։ Եթե դու շատ ցանես, շատ գհնցես։ Նույնը հոգևոր իմաստով։ Յուրաքանչյուրը թող դա նայած իր սրդի հոժարության եւ ոչ թե չգամությամբ կամ բարդավորված սկալով։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եթե բարդավորված կուտակ, եթե ցեզի առաջնորդներ կբարդավորեն, եթե քահանաներ, հովիվներ, բադվելիներ, չեմ դեր ո՞վը որ ցեզ կբարդատրե, մի դակ, որովհետև ձեր դվածը ընդունելի պիտի չլա։ Չմորնակ, որ Աստված մեր դվածին գարոտ չէ։ Բացարձակ կերպով մենք կգարտանք օրինակ 50-րդ Սամոսին մեջ, որ Աստված խստիվ կերպով այս մասին գսե, որ ես գարոտ չեմ, որովհետև ամեն ինչ ինձիկը պատկանի։ Գարտամ ցեզի օրինակ 9-րդ համարին սկսի Սամոսինը գսե. Ես բեկ չունիմ ակարագից սուլերուն, ոչալ կոմերուտ նոխազներուն, որովհետև իմս են անդարին բոլոր գենտանները եւ հազարավոր լերներու վրա արածող նախիրները, բարձումներու թրջունները եւ բոլոր վայրի գենտանիները, ծանոթ են ինձի եւ ինձի կպատկանին։ Եթե անոթենայի, քեզի պիտի չսեի, որովհետև իմս է աշխարը եւ ինչ որ կա նոր մեջ։ Ես սուլերու միս կուտեմ կամ նոխազներու արին կխմեմ։ Ամեն ինչ Աստուծո կպատկանի, Աստված պետք ունի մեզի։ Սակայն գսե, եթե ինձի զոհ պիտի մատուցանես, երախտագիտությունդ ընծայե, եւ գադարե բարձյալ Աստուծույս դվածքու խոստումներդ։ Օգնություն, օգնության կանչե ինձ, երբ որ նեղության մեջ ես, եւ քեզ պիտի ազատեմ, եւ թուն պիտի փառավորես ինձ։ Աստված մեր երախտագիտ հոգին գուզե։ Ադրամար ոե մեګه բարդատրված չդա։ Այլ հոժարագամ ուզելով եւ գսի արաքյալը կշարունակեմ 2-րդ Կորինթացիս 9-րդ գլուխ 7-րդ համար ասեմ։ Յուրաքանչյուրը թող դա նայած իր սրդի հոժարության եւ ոչ թե չգամությամբ կամ բարդավորված սկալով, որովհետեւ Աստված զվարթարատ գերբով նվիրողը գսիրե։ Ոչ թե իծույց մարդկան նվիրողը գսիրե, ոչ թե բարդավորված դվողը գսիրե, ոչ Շքանշաններու համար դվողը գսիրե, ոչ մարդոց աչքին հբարտ մեծ երևնալ ուզողը գսիրե, այլ Աստված զվարթարար ուրախությամ դվողը գսիրե, եւ Աստված գրնա ամեն բարգև դալցեզի արադորեն, որբեսի միշտալ ունենակ այնքան, որքան պիտի փավերցեր բոլոր գարիկներուն եւ ավելնար ամեն դեսագի փարի կորձերու հատկացվելու։ Ես ալ գաղութեմ սիրելներ ամբողջ սրդով, որ Աստված ցեզի դա այնքան, որ ցեր բոլոր գարիկներուն փավարարե եւ ավելնա բարեկորցության համար։ Սամոսի մեջ ինչպես գրված է 112-րդ Սամոսի 9-րդ համարի մեջ մեջը գսե. Արադորեն պաշխեց եւ գարորդյալներուն տվավ, անոր արդարությունը հավիդյան կմնա։ Եվ գշարունակե հիմա, եւ Աստված, որ սերմնացանին սերմ եւ ուդերիք հաց կբարգեւե, Ցեզի եւս պիտի սեր բարգեւե եւ զայն աջեցնե եւ բազմացնե նաեւ ցեր արդարության արդյունները։ Ամեն ձեւով պիտի հարստացնե ցեզ, որբեսի միշտ արադացեր նլակ եւ ցեր միջոցով փոխանցված ցեր նվերները զաստված կոհապաներու բաջար ըլլան։ Ահա սիրելիներ, քրիստոնեական դալու հոգին։ Մենք կգարտան կործկարակելով 4-րդ գլխի մեջ, թե ինչպես հավատացյալները իրենց ունեցածները գծախային համայնքին համար ամենք գոգտվեին։ Այսօր որքան կարևոր է հոգիեն դալը, որովհետև Աստված սիրելներ այդ բոլորը գտեսնե եւ առատ գվարցադրեն։ Շատ լավ, վերջին բանալ բացադրեմ։ Հիմա շատեր մի դսեմ, որ ես ինչու համար եկեղեցականներու պիտամ, ինչ պարտավոր եմ եկեղեցականներու տալու, ինչ պարտավոր եմ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, երբ դուք ճաշարան երթակ եւ ճաշ կուտեք, վերջը որու կվճարեք։ Գողքի ճաշարանին ուր ճաշ չեք երած, բնականաբար այն ճաշարանին, որ ցեզի ճաշ մատակարարված է։ Սիրելի քույրեր, եղբայրներ, պետք է իմանանք, որ գրոնավորին դալը աստվածաշնչական բադվեր է։ Անկախ թե գրոնավորը ինչ տեսակ անիգա գառն է եւ ինչ ծեվով իր ցանկի մեջ
գգադարե, որովհետև եթե գրոնավորը ակահությամբ հարստանալու դիմով, զորավոր ազգալու դիմով, թիրք շահելու, աթոռ կրավելու համար Թրամփ գշահի, անիկա աստուծո ահավոր Դադաստանին պիտի ենթարկվի։ Բայց մինչ սիրելներ մենք մենք չէ բացարձակ կերպով մեր ունեցած են բաժին չանենք։ Գուզեմ ցեզի գարտալ առաջին Կորինթացիներու նամակի 9-րդ գլխու 7-րդ համարը մինչև 14-րդ համար։ Պողոս Արաքյալ նայեցեք ինչ կսե։ Որ զինվորը իր սեփական ծախսով զինվորություն գնե։ Գամ ենքը որ իր որ այքի դնգե եւ անոր բդուղեն չվայլե։ Գա հովիմը որ ոչխարներուն գաթեն չճաշակե։ Բայց միտե բարձաբես մարդկային փորձառությամբ է որ այս բաները գսեմ, օրենքնալ նույն բանը չսեր։ Արտարև Մովսեսի օրենքի մեջ գրված է. Գալին մեջ աշխատող Եզին Թունչը Միգաբեր։ Աստված Եզներով մտահոգված էր արդյոք։ Չէ որ մեզի համար է որ գսի Ադիգա։ Ինչպես դարձյալ մեզի համար գրված է հետևյալը. Հերգողը հույս պետք է ունենա որ հերգե, եւ ծորեն գամնողը անգե վայելելու հույս պետք է ունենա որ գամնե։ Եթե մենք հոգեոր սեմ ցանեցինք ձեր մեջ, շատ է եթե նյութական փարիք հնցենք ձեզ մեջ, եւ եթե ուրիշներ իրավունք կսեբեն այդ փարիկները վայելել ձեզ մեջ, մենք ավելի իրավունք չունենք։ Բայց մեր այս իրավունքը երբեք չկործածեցինք, այլ ամեն բանի գամբերենք, որբեսի ովևէ արգել չլան Քրիստոսի ավդարային դարացման։ Չէ գիտեր, որ դաջարի մեջ ծարայողները դաջարեն կգերագրվին, եւ զոհարանին վրա զոհ մադուցանողները, զոհ մադուցանող քահանաները իրենց բաժինը գունենան անգե։ Նույնպես ալ դերը ավետարանը քարոզողներուն հրաման տվավ, որ ավետարանի քարոզությամբ ապրին։ Ավիդարանի քարոզությամբ պետք է ապրին։ Այո, ճշմարտաբար այսօր սիրելներ եկեղեցներու մեջ խորհուրդները Թրամի վերածված են, բայց այդպես չէր առաջ։ Սագեր հաստատված սագեր չգային, որովհետև Դեր Հիսուս Քրիստոս ըսած էր Մատթեոսի Ավիդարանի 10-րդ գլխու 8-րդ համարի մեջ, եւ դերը գղրգեր իր աշակերտները եւ Զարայության, արակերության եւ անոնց գսեր, ցեր հետը ոչ բար գարեք, ոե մեկ բան մի արեք, եւ գսե Հիսուս, որ հիվանդները բժշկեցեք, փորոտները մաքրեցեք, չար ոգիները հանեցեք, ծրի արիք, ծրի դվեք։ Երանի թե սիրելիներ այսօր մեր եկեղեցիները հաստատված սագեր չնշանակեին, եւ ծրի առնված շնորհքը ծրի դային, բայց դժբախտությունը այն է, որ այսօր շատ մարդիկ, որոնք գքանկադի որ եկեղեցվո մեջ գումարները շատ են, շատ լավ, բայց մյուս կողմը մեկ հատ նայեցեք։ Սրճարաններուն համար, խրախճանքներուն համար, ինքնաշարժներուն համար, բսակի հագուստներուն համար, վիդեոներուն համար եւ այլն դասնյակ հազարավոր դոլարներ կծախսվին, սակայն եկեղեցվո երբոր գուքան, եթե ասվի որ ծեր սնդապուխ նվերը դվեք, գրնա 1 դոլար տնեն։ Շատ լավ, դրեք։ Թողլա։ Փայց ինչպես պիտի բահվին այդտեղ բաշտոնյաները, ծարայողները։ Հոգևոր սնունդ կուզեք, հոգևոր դրված սնունդին թիմած սիրելներ, ծեր դված նյութականը ոչինչ է։ Գալի մեջ աշխատող Եզան Թունչը չեն գաբեր գսեն։ Ինչու, որովհետև Եզը որ այսքան գմշակե որպեսի ծորենը մեջտեղ կա, երգվի օղը, շունչ առնի։ Իրեն բիդի չծկես որ ուտե։ Ուրեմն պիտի կործածես Եզը, որ հերգե տաշտը եւ իրեն ճաշ պիտի չդաս։ Պիտի ուզեք, որ գրոնավորները ցեզի հոգեոր սնունդ տան։ Երդասարտներու հետ աշխատին, մանուկներու հետ աշխատին, հոգեոր սնունդ տան զույգերուն եւ այլն, վերջը չվարծադրել զանոնք։ Ինչպես ապրին։ Չէ՞ որ Հիսուս ինքը ասավ, որ աշխատողը արժանի է իր օրաբահիկին։ Մատթեոս 10:10։ Հետևաբար սիրելներ, պետք է իմանալ, որ գրոնավորներուն դալը աստվածաշնչական է։ Մենք գգարտանք օրինակ Ֆիլիպեցիներու նամակի մեջ, որ Պողոս Արաքյալ շնորհակալություն կհայտնի։ Նայեցեք գսե Ֆիլիպեցիներուն 4-րդ գլուխ 15 եւ 16 համարներ։ Թուքալ գամ 14-ին գարտամ, բայց լավ որիք որ ինձ օգնեցիք նեղությանս մեջ։
Tugal kidek o pilibetsner te eskisme yerpies magetonia ega avidaran karozelu cezmezat urish voyeve yegeretsi chmatadzets ir stacats hokevor pariterum pokharen nutabes inzi oktelu masin minchtug megergu ankam minchevis tesaunige gergetsik inchvor inzi petker avasik yegeretsima pilibetsner yegeretsner yegeretsin vor oknutyan tserk yergarets mshagin Եվ սիրելի քույրեր եղբայրներ, պետք է անպայմանորեն մշակը արժանի դառնա այդ սվարցքին։ Ողոսարակյալ դարձյալ, Քաղաքացիներու նամակի 6-րդ գլխու 6-րդ համարի մեջ կսե։ Աստուծո խոսքին աշակերտություն ընողը իր ունեցած փարիկներեն բաժին թողանե իր ուսուցիչին։ Այսօր եթե դբրոց տանիք ձեր զավակները, պիտի վճարեք, համալսարան որ երտակ պիտի վճարեք։ Ինչու համար հոգևոր ուսուցիչներու որոնք ցեզ գտաստիարագեն ցեր հոգիեն բաժին չանեք եւ չգարձեք սիրելներ որ ցեր դվածը կամ մեր դվածը մեծ սպամն է որովհետեւ հոգևոր ուսուցիչներու հոգևոր դվածին դիմաց նյութական դրվածը ոչինչ է ինչպես եբրայցներու նամակի մեջ գսի արաքյալը 7-րդ գլխու 7-րդ համարի մեջ գսե եւ գասկա չկա որ օրտնողը շատ ավելի բարձր է քան օրտնվողը օրտնողը ավելի բարձր է քան օրտնվողը եւ դիմոթեոսի նամակի մեջ ալ Բողոսարակյալ հետեւյալ բադվերը գուտա գսե առաջին դիմոթեոս 5-րդ գլուխ 17-րդ համար այն երեցները որոնք լավ վերագացություն գնեն եկեղեցին Գրգնակի վարծադրության արժանի թող նկատվին։ Ուրեմն այն գրոնաբորները, որոնք ճշմարիտ կերպով գծարայեն, գուսուցանեն, գքարոզեն, գսորվեցնեն, առաքյալը գսե գրգնակի դաբլ պետք է անոնք կնահատվին։ Գրգնակի վարծադրության արժանի թող նկատվին մանավանդ անոնք, որոնք աշխատին թե քարոզելով եւ թե ուսուցանելով։ Ավասիկ սիրելի քույրեր եղբայրներ այս բոլորը ցեզ ներգայացուցի ըսելու համար որ դասանորդի հասկացողությունը բարդաթիր չէ այսօր քրիստոնեական մեր հասկացողության մեջ մեր ցանկին մեջ սակայն քնահատելի է որ յուրաքանչյուր հավատացյալ իր գամեցողության եւ իր կարողության չափով օգտակարություն ունենա եկեղեցին որովհետեւ եկեղեցին միան գրոնավորներու դրված ծախսը չէ սիրելներ հավատացեք գրոնավորներու ըստացած այսօրվան գումարը իրենց ունեցած գիտության եւ իրենց ժամանակի գումարը չէ այսօր այն գիտությունը որ իրենք ունին եթե ուրիշ մարզի մեջ մաթեմատիկայի մեջ թվաբանության մեջ աշխարհակրության մեջ լեզվական ուրիշ նյութերու մեջ ուսուցիչ մելա Շատ ավելի գումար կստանական գրոնավորը որ ամբողջ սրդով հոգիով գծարայե մարդոց։ Հետևաբար սխալ քաղապարներու դակ չինանք։ Որը մանավանդ նաև իմանանք որ եկեղեցվո դրված գումարը եւ գրոնական եւ մարդասիրական շատ կորձոններու համար գոկտակորձնի։ Եկեղեցին նաև գողկա շատ որբերու այրիներու աղկատներու միշտ այդպես եղած է հետևաբար նախքան մեր խոսիլը մտածենք այս բոլորի մասին նախքան մեղադրել եկեղեցին մենք մտածենք որ մենք ինչ տված ենք մենք ինչ տված ենք ան որ չի գրնար դալ բարդավոր չի դալու սակայն ան որ գրնա դալ թող դա որ եկեղեցինալ անոնց տա եկեղեցին նաև հոգա Մույս փոլոր մնացյալ ծախսերը նայեցեք գսե Բողոսարակյալ առաջին Դիմոթեոսի նամակի 6-րդ գլխու 17-ին 19 համարներու մեջ խոսքը գուղե հորտոր գնե հարուստերուն եւ գսե այս աշխարհի հարուստերուն բադվիրե որ շատ չհբարդանան եւ անգայուն հարստության չվստային այլ վստային Աստուծո որ ամեն ինչ արադորեն գուտա մեզի որբեսի վայելենք բադվիրե որ բարի կործեն Լավ կորձերով հարստանան եւ ըլլան արադացերն սիրան իր եւ իրենց ունացածով ուրիշներուն օգնելու պատրաստ։ Այդ պիսով իրենք իրենց համար գամրած գամբարեն կանցմը
որով ամուր հիմն է դած կլան հանդերձյալի մեջ ճշմարիտ կյանքը ցերկ ցկելու համար։ Հիսուս կսե ցերքանց երկինքի մեջ դիզեցեք։ Այսինքն սիրելներ, մենք չգաբվինք այս աշխարհի քնայում կանցերում։ Հիշեցեք այն ամմիտ հարուստը, որ ամեն ինչ ունեցավ, մեծուց իր աշտեմարանները, լեցուց մեղչերած բոլորը, մեղչունի մեկը, որ իր կործը մեծն է, սակայն ինչը սավ ինքն իրեն։ Ասավ հիմա, որ ամեն ինչը սաբավված եմ, հիմա ինձ ինչ կմնա, ով իմ անձս, գեր, խմե, քեֆրե, ուրախացիր։ Եվ Աստված ինչը սավ, այսօր քո կյանքդ պիտի առնեմ։ Գամ գարտացեք Մատթեոսի ավիդարան 19-րդ գլուխը, երբ մեծարուս երդասարտ եկավ Հիսուսի մոտ եւ ասավ ինչն եմ երկնքի արքայությունը մտնելու համար, Հիսուս դեսավ որ այդ հարուստը, այդ երդասարտը իր հոգին կապած էր այս նյութին, այս աշխարհին, նյութական արսության, ադուր համար իրեն ասավ, ձախե ունեցած դիդեվես եկու, բայց չգրծավ, ինչու, որովհետեւ իր սիրտը ադուր կապած է։ Սիրելի քույրեր եք բայներ, երբ մեր սիրտը գաբենք այս աշխարհին ունեցվածքին, պիտի գործվենք։ Սակայն երբ մեր սիրտը լեցնենք հոգևոր կյանքով եւ կարողանանք օգտակարություն ունենալ բոլոր մարդոց, այսինքն սիրելեն Աստուծո մեզի դվածեն բաժին հանենք ուրիշներուն, Աստված ավելի պիտի օրհնե մեզի։ Նորեն կսեմ, Աստուծո մեզի դվածեն, որդեմ ամեն ինչ Աստված է, որ մեզի գուտա, եւ գուզե որ մենք ալ բաժին հանենք բոլոր անոնց, որոնք Աստուծո գծարայեն, գրոնավորները, բոլոր անոնց, որոնք անգար են, անգարող են, որբ են, այրի են, օդարական են, որբեսի Աստուծո օրհնությունները վայելենք եւ անոնց աղոտները վայելենք։ Ավասիկ ամբողջական ծևով ցեզի ներգայացուցի դասանորդի այս հասկացողությունը, իմանանք, որ այլևս տասանորդի դալու չդալու բարդատրանքը չգա բացարձակ կերպով, ոե մեկը սոսկումի վախի մեջ չլա, որ եթե տասանորդ չդա, ուրեմն անեցքի դակ մի դլա, այլ ընդհակառակը պետք է ամենքս իմանանք, որ դալու հոգին է, հոժարագամ դալու հոգին, որ Աստուծո աչքին մեզ արդար գդարձնե եւ Աստուծո սիրտը գուրախացնե, որովհետեւ եւ մենք որբին այրին աղկադին գուտանք, Աստուծո դված կլանք, եւ ինչպես սկսե մեր հարսեր մաշկի որցի այրաբետը, վարտաբետը, որ Աստված բարդքի դակ չի մնար, երբ մենք որբին այրին գուտանք, Աստված ինքալ բարդքի դակ են թուրս կալով, մեզի գրտնաբադիկ ավելի գուտա։ Թող Աստված իր ողորմությունը արադացնե բոլորիս վրա, եւ մեզի դա իմաստությունը ապրելու սրբությամբ եւ մեր ունեցած են անիգալա նյութական, հոգեվոր, բարոյական, մտային, այդ մեր ունեցած են ուրիշներուն ալ բաժին հանենք, որբեսի քրիստոնեական եկեղեցին զարգանա, աճի, հզորանա եւ ամենքս միասին կարողանանք Աստուծո արքայություն հասնել։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։